Պետերը ես եմ քթել դուրս չասում եմ։ Իմ հողից է քթե պատկանում է գումարներ ինչ։ Քողը պարսկաստանը գնանդեղ մանարի։ Ինչ որ ասես ես կանեմ, իմ Արլենի ցավը տանեմ։ Ջան, Արլեն, Արլեն։ Գնային բարից ամենա թանկ կոնյակը բեր խմեմ։ Ես ձու բերեմ։ Իզիս կառնես։ Հախի չեմ առնի, բայց դու մաքսիմում իր գործը քես, հետո ինչ ես անել։ Ոչ ինչ ես արամ արում։ Ասում, դաշնա պատրոբում ես, ուրեմն դաշնա։ Այս կտորը վեշում ես, կտրում ես, մի հատ քամի ցուտում ես, տես դժվարա չեմ հասկանում։ Իա։ Գնի փլիմայը փչում ու դիմի ես ստամլայս։ Կարա՞ք ձեր առաջարկությունը ուրիշ տեղան եք։ Այս հիմար հապդ ալիքի ոսկի մատանի կերելա։ Հա, շատ լավ։ Մենա առաջի դուրս եկա ձուն, գրամը 20000-ով կծախա։ Ես մի տոկոս տեղ քեզ չեմ տա։ Ձերով չխոսացա։ Ինչու՞ քու ռխակացա, կամ չի մի տրաշան նմակ։ Երեք, այսօր Armenia TV-ի եթերում։